Գտել են այն հյութը, որը պաշտպանում է թուլամտությունից։ Նևրոլոգի ամսագիրը հրապարակել է Հարվարդի համալսարանի գիտնականների կողմից արված մի հետազոտության տվյալներ, որոնց արդյունքները վկայում են ծերունական թունավորության կանխարգելման գործում նարնջի հյութի բարձր արդյունավետության մասին։ Հետազոտողները եկել են այն եզրակացության, որ նարնջի հյութի կանոնավոր օգտագործումը գրեթե 50%-ով բարձրացնում է մարդու պաշտպանվածության մակարդակը մահացու վտանգավոր նեյրոդեգեներատիվ այդ հիվանդության զարգացումից։ Հարվարդի մասնագետները փորձարարություն են իրականացրել ամնում ապրող 28,000 տղամարդկանց մասնակցությամբ։ Այն սկսվել է 1986 թվականին, էքսպերիմենտի մասնակիցներն իրենց սննդակարգում պետք է օգտագործեին մեծ քանակությամբ մրգեր և բանջարեղեն։ Փորձի սկզբում կամավորների միջին տարիքը 51-ներից վերջում 73-ը։ Այս հետազոտության մեջ ամենակարևոր գործոններից մեկն այն է, որ մենք կարողանանք հետազոտել ու հետևել այսքան մեծ խումբ տղամարդկանց 20 տարվա ընթացքում։ Դա մեզ թույլ տվեց ստանալ շատ համոզիչ արդյունքներ, նշել է հետազոտության առաջատար հեղինակ Չան Չժեն Յուանը։ Գիտնականները պարզել են, որ մրգերի բանջարեղենի օգտագործումը արդյունավետորեն մարդու պաշտպանում է թուլամտության զարգացման նշանների հայտնելուց, մասնավորապես տվյալ հիվանդության այնպիսի խոսուն նշանից, ինչպիսին հիշողության հետ կապված խնդիրներն են։ Մասնագետները պարզել են, որ սննդակարգում բուսական ծագման մթերքների առատությունը թուլամտության ի հայտ գալու ռիսկը նվազեցնում է 34%-ով, բայց թուլամտության առաջացումը կանխելու համար ավելի հուսալի պաշտպան, ինչպես պարզվեց, նարնջի հյութն է։ Օրական 1 բաժակ թարմ կամած նարնջի հյութ խմող տղամարդկանց մոտ այդ հիվանդության հավանականությունը նվազել էր 47%-ով։ Նարնջի հյութն ու կանաչ տերևավոր բանջարեղենն առավել դրականորեն էին ազդում ամենատարեց մարդկանց հիշողության ու մտածողության վրա, նման եզրահանգման էին եկել փորձարարության հեղինակները։